այդ օրերին մեզ մոտ գեղագիտական կետերում շատ պես տոնական տրամադրություն էր, որովհետև մեր կենտրոնի ստեղծման տասնամյակն էինք տոնելու։ Եվ այդ առիթով գնացել էի վարպետի մոտ, որպեսզի երեխաներին հագուստներ պատվիրե եւ վերադառնում էի դեպի աշխատանքիս վայր։ Դեռ չհասած, դեռ մեր այսպես կինո հոկտեմբերի մոտ գետինը ցնցեց եւ ես անմիջապես գլխի ընկա, որ երաշաժ էր, որովհետեւ դա ոչ թե ցնցեց, ուղղակի ոնց որ մեծ ալիքներ, մի 6 պալանոտ ալիք քո ոտքի տակից այդպես գնում է, ու ես փոքրիկ շադրվաններ կար այն ժամանակ այս մեր փողոցում, մեր Աբովյան փողոցում, որտեղ գտնվում է նաեւ մեր գեղագիտական կենտրոնը, մոտեցա ու ուզեցի պահել ինձ ու բռնեցի այդ բազրիկից, բայց ինձ գցեց ներքև, այդ հարվածը ինձ գցեց ներքև, ես անմիջապես ինձ տիրապետեցի ու հայացքս դեպի կենտրոն էր, որովհետև այդ պահին մեր մոտ շատ դասեր կային, շատ երեխաներ կային, բայց փառք Աստծո, որ կենտրոնին ոչինչ չեղավ, հենց մեր հարևանությամբ բանն էր, կագեբեն էր, արդեն տեղն ու տեղը իրենք շրջապատել էին շենքը, փշալարեր էին տրել, որպեսզի ժողովուրդը չմտնի շենք։ Ուրեմն գալիս եմ շենքը բաց եմ անում, իսկ մենք ԿԳԲ-ի կողմից ունենք էվակուացիոն դուռ ունենք, այդ որտեղից դուռը բացվում է, այդտեղ մեր երեխաների պարի հագուստներն են, ուրեմն իրանք էլին չեն սպասում, ոտքով խփում այդ դուռը բաց են անում, որպեսզի շենքը սարքեն շտապ։ Ես գալիս եմ, ուրեմն այդ որտեղ այդ մեր հանդերձարաններ, տեսնում եմ, որ բացել են դուռը ու այդ երեխաների հագուստները, դե իրանք այդքան այդ պահին չեն մտածում, ոտքերի տակ լցրած։ Ես սկսում եմ երեխաների շորերը հավաքել ու երեխաների հագուստների մեջ մենք ժապավեն ենք կպցնում, անունները գրում ենք, որպեսզի ինդիվիդուալ լինի, ու վախենում եմ այդ անունները կարդալ, մտածում եմ կաշ չկա, ինչ եղար, ինչ եղար։ Հավաքում եմ այդ բոլոր հագուստները, հետո ինձ կանչեց, արդեն շտաբի պետեր եկել բանից, Մոսկվայից, Շերբինան էր, մի հոյակապ մարդ էր, ռուս մարդ, Գարբաչովի խորհրդական էր, թե օգնական էր, ինքը գալիս էր Չեռնոբիլից ու ինձ ասում է, թե ես այնտեղ իմ գրասեղանն է, դարագներում բաներ կար, անգլերեն, ֆրանսերեն զրուցակրկեր կար, իմ կոսմետիկան, ինչ որ ունեմ, ինձ ասում է, թե դուք ձեր այս ունեցվածքը հավաքեք, այստեղ շատ քաղաքը վարի, ես հիմա երբ որ հետ եմ նայում, նոր եմ հասկանում, ես զարմանում եմ, ասում եմ ինչի, ասում եմ մենք պետք է աշխատենք, ու ինքը այնքան հոգեբան էր, ինքը զգաց, ասես լադնա, пусть останется, я трогать не буду, ու ես մնացի շտաբում, ամուսինս երկու երեխայի հետ քրոջ տանն էր, իսկ այդ քրոջ տուն կոչվածը դա մեծ մի սեփական տուն էր, որը չէր փլվել, ոչ մի բան չէր եղել, եւ այդ տանը ծանոթ անծանոթ երևի 60-70 հոգի մարդ էր ապրում, հատակների վրա գցում էին ներքնակների, ինչ ասեք, մի կերպ տեղավորվում էին բոլոր, մեծ փոքր ծեր, նորածին, ծանոթ անծանոթ, ամբողջ սովետական միության բոլոր նախարարներ էստեղ էին, դա կաբի նախարարներ, դա տրանսպորտի նախարարներ, անվտանգություններ, բոլոր, ասեմ, որ առաջին օգնությունը, որ մեզ բերեցին, դա ճավախեցիներ էին, առաջին այդ նույն օրը, երբ որ երկրաշարժն եղավ, Իրիկունը մութ փողոցներում մեքենաներով հաց էին բերում եւ հակած հագուստ, այդ պահերը ես երբեք չեմ մոռանա, երբ ժողովրդին ճավախից բերում էին տակ-տակ հաց, բերում ու բաժանում էին ժողովրդին, ուրեմն եւ արդեն մենք երկուսով լծվեցինք այս կենտրոնի աշխատանքներին, մի սենյակ, որ հիմա փոքրիկ տասասենյակ է, այդտեղ չենք էլ քնում, նախ օրերով հագուստներ չենք անում, որովհետև նախ վախենում էինք, անընդհատ ցնցումներ կային, հետ ցնցումներ կային, հետո շտաբի աշխատանքը այնքան շատ էր, յուրաքանչյուր սենյակ մի ծառայություն էր, այնտեղ պայտեցնողներն էին, փրկարար շներն էին, գծագրողներն էին, հազարը մի ու բոլոր երկրներից, այս դալիճը, որ հիմա տեսնում եք, այս նստարանների վրա տեղ չկար, այն ժամանակվա տեխնիկան այսքան զարգացած չէր, դե բոլորս գիտենք, ու այստեղ նույնիսկ մորզեյով կային հաղորդողներ, այստեղ բզոց էր անընդհատ, անընդհատ հաղորդում էին ամեն տեղից,
Ներքևը զինվորականների էին բերել, դա MBD-ի զորքն էր, որովհետև զորքը ներքևում էր տեղավորված, որովհետև եթե մի պա հանգարց ժողովրդին ներսողնեն, կկոտորեն, կադաղած էին ժողովուրդը, գալիս էին, ինչ էին ուզում, կրան էին ուզում, հարազատները մնացել էին պաննելների տակ, այդ տեխնիկա չկար, չէին կարողանում հանել, գալիս էին, լաց էին լինում, ասում էին, երեխիս ձեռքը տագից երևում է, քանի օր է չեմ կարողանում հանել, այդպեսի ահավոր վիճակ էր, այս ներքևի առաջին հարկի վիտրինաներին, լրիվ այդ անհայտ կորազների նկարներն էր, փակցնում էին, գալիս էին այդտեղ բաններ, էլի ոնց որ շտաբի այդ մասը բերում էին հարազատները, նկարներ էին կպցնում, թե ով որ գիտի տեղը ասի։ Իրիգունները մինչև լույս, այստեղ խորտակցություններ էին լինում, ռիշկովն էր գալիս, այստեղ մեծ սեղան էինք տունում, ռիշկովն էր գալիս, ու այդ հետագա ծրագրեր էին մշակում, թե ինչ պետք է անեն, մեկը մեկից հետո ինչ պետք է անեն, ու ես հիշում եմ մեր քաղկոմի քարտուղարը, որ հիմա ինքն էլ չկա, նստած էին այստեղ ու մեր քաղաքի գենպլանն են մշակում, ես իրենց թե եմ տալիս ու ես արանքից ասում եմ, թե մեզ մանգատուն է պետք, մանգատուն պետք ունեն, որտեղ որ երեխաները շատ էին, դե կոմունիստական էր, հասկանում եք, այն ժամանակ մի քիչ ուրիշ էր, ամեն ինչ գաղտնի էին պահում ժողովրդից, շուռ եկավ, պես մի քիչ էլ զայրացկոտից, ասեց, մենք որբ երեխաներ չունենք, բայց ես այդ որբ երեխաների համար 89 թվի հունիսի 1-ից երեխաների պաշտպանության օրը բացեցի մանգապարտեզ, այստեղ մեր մոտ, բացեցի մանգապարտեզ ու 25-28 երեխա էին սկզբից, երեխաներ, որոնք լրիվ ծնողազուրկ էին, երկու կողմից ծնողների զրկվել էին, եւ նույնիսկ կային ընտանիքներ, որտեղ երկու երեխա էին մնացել, որ մի ընտանիք կար, որտեղ 5 երեխա էին որք մնացել, եւ դա առանց պետության գումարների բարդ ժամանակ էր, երբ ես Իրիգունը այդ ամբողջովա այդ հոգսերից հետո Էլի նորից խոսում է ամուսինս, ասում է, թե մի ռոպե կարող է միտքդ անջատես այդ բաներից, երեխաների մասին էի պատմում, այս երեխան ինչ ասեց, այն երեխան ինչ ասեց, այդ երեխաներին ես պահեցի, բոլորին ուղարկեցի դպրոց, հետո դպրոցից հետո գալիս էին մեր մոտ, գալիս էին, դասերն էինք սովորեցնում, սնունդ էի ապահովում, հագուստ էի ապահովում, իսկ հիմա այդ երեխաները արդեն ունեն իրենց երեխաները, իրենց երեխաներին են բերում այստեղ։ Ես պատարեց իր տատիկը մնաց երկրաշարժի տակ։